Երեք ռուսաստանի վարչապետի այդ հանդիպմանը նախ խոսել է դաշնակից ռուսաստանի կողմից ադրբեջանին վաջարված զենքի մասին ընդգծելով որ դրանով սպանվում են նաև երեխաներ Ադրբեջանը հերթական անգամ փորձեց լուծել Ղարաբաղյան խնդիրը ռազմական ճանապարով Ձերն արկված լայնամասշտաբ օպերացիա Ադրբեջանի ազինաոցում եղած սպառազինության ամբողջ սเปկտրի គիրառմամբ ցավալի է, բայց այդ զենքը គիրառվել է նաև խաղաղ բնակչության նկատմամբ։ Զոհվել են երեքաներ տարես մարտիկ, սակայն իշխորի պաշտպանության բանակի զինվորների եւ հրամանատարների պրոֆեսիոնալ գործողությունների այդ փորձը կասեցվեց վստահեմ գիտեք որ հայաստանում լայն արձագանք ստացավ այն փաստը որ ադրբեջանցիները ողջ ուժով կիրառեցին այն զինատեսակները որ նրանք ձեռք են ել վերջին ժամանակներում ռուսաստանից դա հասկանալի է քանի որ հայաստանում ժողովրդական մակարդակով ռուսաստանին համարում են մերզավոր դաշնակից եւ բարեկամ Спасибо большое. Дашնակից համար վերկրի վարչապետը, սակայն ոչ մայն խուսափեց անդրադառնալ Բակվին ռուսական զենքի վաճարքի թեմային, այլև անգամ չքննադատեց Ադրբեջանի գործողությունները։ Мы считаем, что это наш долг. Մենք համարում ենք, որ դա մեր պարտականությունն է, որպես հայաստանի ղործընկեր, ստանալ տեղեկատվություն, ինչպես ասում են առաջին зерքից, հասկանալ թե ինչ է կատարվում եւ իհարկե անել մեզնից կահված ամեն ինչ, որպես ղործընկեր, դաշնակից, որպես Մինսկի խմբի մասնակից, որպիսի իրադարձությունները զարգանան հագիս սցենարով։ Группа готова, чтобы события развивались по спокойному сценарию. Ստոկհոլմում Գործող միջազգային խաղաղության ուսումնասիրությունների ինստիտուտի համաձայն նախորդ 5 տարիներին 2006-ից 10 թվականների ամեմած Ադրբեջանը ավելի քան 200%-ով ավելացրել է ցանր սպառազինության ներգրումը, դառնալով Եվրոպայում ցանր սպառազինություն ներգրող թիվ 1 երկիրը։ Այս սպառազինության մեծագույն մասը Բաքուն ձзерկեբերել Մոսկվայից։ Նախորդ 5 տարիներին Ռուսաստանյան սպառազինության ողջ արտահանման գրեթե 5%-ը գնացել է Ադրբեջան։ Ռուսական մամուլի գնահատմամբ խոսքը 5 միլիարդ դոլարի հասնող գործարքների mass-ին է։ Անցած տարի Ռուսաստանը համազինեց Հայաստանին տրամադրել 200 միլիոն դոլար worth, որը պետք է ուղվի ռուսական սպառազինության Ձերգբերմանը, սակայն 3 Մեդվեդևի հետ հանդիպմանը հայաստանի վարչապետը դժգոհեց։ Գործը ընդհանցը դանդաղել է։ Մենք շնորակալ ենք ռուսական կողմին պետական արտահանման վարկի դրամադրման համար, որն ուղղվելու է հայաստանի կարիքների համար նախատեսված ռազմական նշանակության ապրանքների մատակարարման ֆինանսավորմանը, սակայն համազայնագրի դրույթների իրականացման գործընթացը որոշակի օրենդանդաղել է։ Ուստի ցանկանում եմ խնդրել ձեզ հրահանգել Ռոսոբարոն էքսպորտին հնարավորինս արագացնել պայմանագրերի կնքումը։ Ըստ Ռուսաստանի կառավարության պաշտոնական կայքի 3-ը ասել է Հովի Կաբրահամյանը։